Ներկայացուցիչն հանրային կապերից առաջացած Մուրադ Սարգսյանը։ Թեմա՝ վերջին երաշխիքի ամփոփում, խնդիրները եւ բարեփոխումները։ Հիշեցնեմ, որ թեմայից դուրսացել եք մեր ամբողջ ավարտից հետո հյուրերի ցանկությամբ ամբողջը օնլայն հեռարձակում անալիզիկ եք կարող։ Ողջունում եմ ձեզ, կուզենայի փոքր ներկայացնեք առհասարակ գերամասնական միջոցներ են եղել եւ դասընթացներ ստացել։ Եվ արդյոք ֆանտաստիկ որոնք դեր Եթե կարելի է սկսեմ հավատարիմ հրապարակային աշխատանքներ գործելավիճին տարեկան 7-4 անգամ Երևան ջերմության աշխատակիցները հանդիպում են դատավարժների ներկայացուցիչների հետ, որպեսզի կիսվեն մեր ձեռքերով, անելիքներով եւ ապագայի ծրագրերով։ Այս անգամ բացառություն չէ, թերեւս մի անգամ էլ մենք չէ տարածած հանդիպեն, դարձել դեկտեմբերին կլինի եւ կապված մեր հերթական տարեդարձի հետ Երևանի դրամատագարժան համակարգի հերթական տարեդարձի հետ։ Ինչ հրավերում եմ մեր գործունեությանը, ապա ասեմ, որ որոշակի դրամերը այդ մասին պարունակում են ձեզ բաժանված մամուլի առաջադրության մեջ, որը մենք բաժանել ենք 3 մասի։ Դա առաջինն է, ինչպես նշվեց, դա մեր ամառան 10-րդ ինտեգրալ այդպես անվանել երկրորդը, մեր ներկայիս իրավիճակը, որը մասամբ ներկայացված է աուդիտի արդյունքներով, եւ երրորդը դա մեր ապագա ծրագրերն են։ Հանգամ ամեն դեպքում մենք ցույց ենք առնում դասերի ցույցը խոսքը տանում է գործընկերոջ չէ պարոն Արամ Սահակյանի, որ հանդիսանում են գերության արելու շահագործման ծառայության ղեկավարը։ Ամառը դյուրին չէ դուք գիտեք, բայց ամենայնիվ մենք կարողացանք բավականասեր դես պատրով այդ իրավիճակից դուրս գալ։ Համսի հավես։ Շարունակին գործընկերոջ խոսքը, ընդհանուր առմամբ տեխնիկական առումով բավականին բարդ է նշված ամիս, ինչի համար, որտեղ առաջի անգամ Երևան քաղաքում պետք է ապահովել նվազագույնը 10 ժամի ժամանակակարգում։ Երբևէ Երևան քաղաքը նման Երևան քաղաքի ժամանակակար կազմակերպությունը նման խնդիր չէր դրել իր առաջ։ Նա տարվա ապրիլ ամիսներին սկսեցինք կարգավորման աշխատանքները ցանցին, հանդիպեցինք բավականին մեծ դժվարությունների, հետևյալներ, որ քաղաքի առավել վատ վիճակում գտնվող ցանցը պետք է մնար 10 ժամը ժամանակակարում, իսկ մնացած հատվածը բնականաբար 24 ժամը ժամանակակարում։ Ամառը վերջացած է, խնդիրները բնակիչները, մեր բաժանորդները բավականին ժամանակակարում բարելավված է, եւ ամառը վերջացած է, արդյունքները մենք ունենք, շատ փոքր հատվածներ ունեցան խնդիրներ, այդ խնդիրները լուծվեցին միսանս պատրաստվում, եւ ներկայումս այսօր քաղաքը չի ունենալու դասոջ ժամը ժամանակակարգում նվազագույնը, հաջորդ ամառ բնականաբար ավելի էժ կլինի ապահովել այս ժամանակակարգումը։ Հիմնականում մենք ունեցանք պահոստային 2 բոմբակայան, շորշոր եւ այցան բոմբակայանները, որոնք մեզ թույլ տվեցին ապահովել տևական ժամանակակարգումը։ Ներկայումս այդ բոմբակայանները անջատված են, քանի որ եղանակային պայմանները արդեն թույլ են տալիս, որ առանց ռեզերվ օգտագործելու մենք կարողանանք այդ արված գրաֆիկները պահպանել։ Եվ վերջերս բազմիցս խոսվեց այն մասին, որ մի շարք համայնքների, մասնավորապես գյուղական համայնքներում, դրանք հնարավորների հետ կապված խնդիրներ կան, այսինքն խողովակների ոչ ժամանակին փոփոխում կամ մաշված են, դրանք չեն կարող գյուղացնել իրենց միջոցներով անել, այս մասով ինչ կարող եք ասել, արդյոք աշխատանքներ տարվում են եւ ինչ փուլում են։ Ես ձեզ ասեմ, որ Երևան ջուր ՊԲ-ի կողմից պաշտակում է 32 գյուղական համայնք, Երևան քաղաքը եւ 32 գյուղական համայնք։ Մենք Երևան ջուր ՊԲ-ի կողմից պաշտակող տարածքում որևիցե հնարավորման դեպք չի արձանագրվել, որը կապված դնի ժամանակակարման համակարգի հետ։ Հաղորդական կազմակերպության կողմից աշխատություն լինի, երրորդ տարվա աշխատությունը մենք ունեցանք, դա մոտ 18000 17900, եթե ավելի սպիկ ասեմ, 17900 մանրամասնական անալիզների ժամանակ որևիցե, այսինքն թեկուզ մեկ հատ մանրամասնական շեղում չի հայտնաբերվել։ Քիմիական նույնպես արել ենք, կարող ենք մանրամասնական քիմիական անալիզներում էլ նույնպես շեղումներ չի հայտնաբերվել, այսինքն վստահ կարող եմ ասել, որ Երևան ջուր ՊԲ-ի կողմից պաշտակող գյուղական համայնքներում նման խնդիրներ չկան։ Իրավիճակը կառավարելի է, ունեցել ենք դեպքեր, Երևան քաղաքում բավականին
սպարտեր սպասարկել, կանի որ ջրամատակարարում գրաֆիկով էր ներկայումս այնտեղ բավականին աշխատանքներն իրականացվել։ Ամենաբարդ տարածք եղել է Երևան քաղաքը, որտեղ ներկայումս բոլոր խնդիրները լուծված են, այսինքն առավել վտանգավոր հատվածներում խողովակները փոխարինված են, ջրամատակարարման ցանցում գոյություն ունի նվազագույն ճնշում, որը թույլ չի տալիս նաև առկա կերպարտությունները ներկապանցեն խողովակների մեջ։ Մենք վստահ ենք ասել, որ նման խնդիր կազմակերպության սպասարկման տարածքում չի արձանագրվել ամռան ամիսներին։ Իհարկե, գյուղական համայնքներում ցանցը առավել վատ վիճակում է, պետք է լավատանի մեզ ներդրումներ իրականացվի։ Մեր գործարման արդյունքում հայտնաբերում ենք այդ ասվածները, փոխարինում են, որտեղ այդքան ներդրումի միանգամից հնարավոր չի իրականացնել։ Եթե կարելի է կապված մեր ներկայիս իրավիճակի հետ, որպեսզի մենք կարողանանք ավելի օբյեկտիվ գնահատական տալ, ես ընդդեմ եմ տալիս հիշեցնել, որ ինչպես ամեն տարի այս տարվա գործնեության նյութ տարվա արդյունքներով նույնպես մեզ մոտ իրականացվել է անկախ աուդիտորի աշխատանք, որը 2-3 ամսի մեջ քննարկել է մեր իրավիճակները, ուսումնասիրել իրավիճակը և որոշակի արդյունքներ մենք վերել ենք ներկայացրել ձեզ ներկայացված ամրի հաղորդագրության մեջ։ Եթե որոշ հանրային ծառայություններ կազմում մատուցող կազմակերպությունների նորմերը միայն մտածում աուդիտ իրականացնելու մասին, որ օբյեկտիվ գնահատական է տալի դարքան, որ գերատեսչական դաստուրում չի, ապա մեր ընկերությունը իր ստեղծման առաջին տարվանից այդպիսի աուդիտի անցկացնում, եթե նախկինում աուդիտը հայտնաբերում է որոշակի առաջին տարիներին թերություններ Երևան ջրի գործունեության մեջ, ապա այս վերջին տարիներին նպատակասլաց գիտեք գետ չի եղել մեկ դեպք, որ մեր հանդեպ ունենան որևէ դիտողություններ։ Այս տարի այդ առումով բացառություն չէ։ Մենք ջրամատակարարում ենք բարելավել այս կոնկրետ ինչ-որ գործունեության տարին, թե ջրի վաճառքն ենք ավելացրել, դա շատ դժվարաշխատանք է դաշնակցել, որ տնտեսական վիճակը Երևանում ենք հանդեպ բարելավել չէ, որ ձեռնարկությունները չեն բացվում, բայց մենք տարեցից տարի չնայած դրան կարողանում են ջրի վաճառքի ծավալներն ավելացնել, դա իրականացնում են ջրաչափության արդյունքում, դա իրականացնում է խիստ վերահսկողություն սահմանելու արդյունքում, նշվել են, թե ինչքան ապահովություններ են հայտնաբերվել Երևանում մեկ տարվա այս անցած տարվա ընթացքում։ Արդյունքում պետք է ասել, բավական գոհացություն չէ, մենք կարողացանք այդ առավելիքի ներկայացնել, թե նաև ասեմ ձեզ հասարակական կազմակերպությունների, սոցիոմետր կենտրոններ, սպառողների միություններ, այնտեղ վկան ընկերություններ, և ես պետք ասեմ, որ դու գիտեք ինչքան էր հանրային հասարակական կազմակերպությունները, որպես սպառողների շարերն են պաշտպանում, քննադատորեն են մոտենում նմանդից դեպքերին, և դա բնական պետք է համարել, պետք ասեմ, որ մեր դեպքում նրանք բումիանշրեն նշում են այն մեծ առավելություն, որ այս տարիներին ձեռքին դրել։ Այսօր այս տարի գալուց առաջ ես հետաքրքրեցի մեր մեկ ուտանավորտից ծառայությունից, ասեմ, ինչպիսին է իրավիճակը քաղաքում, պետք է ասեմ, պարտքաստու գրեթե տարիներ չունենք այս ուղղությամբ, դա լավոր է մեզ համար ջրամատակարարում իրականությունը գրաֆիկով, որը, պես ասեմ, գրաֆիկի հաշտում չկա, և մենք սա ընկալում ենք որպես 9 տարիների աշխատանքի արդյունք։ Հիմնական դրա մեր լրացումը ջրամատակարարման բաժնի ցանցի աշխատանքի կանոնավորումն է, քանի որ մենք, ինչպես ասես Պարոն Սահակյանը, մեծ գումարների հետ ենք կապված ցանցի նորացումը, ընդհանրապես նոր փոխարեն անցկացումը, դրա համար մենք հիմնականում մեր հասցնում ենք եղած ցանցի կարգավորման վրա ավելի ջրագծեր անդամակում են, եթե կարելի այսպես ասել, և մեր ուշացում դարձում ենք այն ջրագծեր վրա, որոնք գտնվում են տեխնիկապես լավ վիճակում, և դրա շնորհիվ կարողանում ենք միաժամանակ թե ջրի կորուստները մեր համակարգում կրճատել տարեց տարի, այնտեղ եթե տեսնենք մամուլ հաղորդագրության վերջում մենք բերել ենք այդ 9 տարվա մեջ ինչքան ջրագործներ են կրճատել, ինչքան էներգիայի ծախսի կրճատել, իսկ պրոպրեսուսն որ այդ մեկ էներգիայի ծախսի կրճատում արդեն 81%-ով, սա ֆանտաստիկ բան է, այսպեսի չկա, վերը նա, որ մենք կարողացել ենք ներդրումային ծրագրերը գերակատարել, այդ նշված է 4.7 միլիարդ դրամով, մենք կարողացել ենք ներդրումային ծրագրերը գերակատարել, և դա այն դեպքում, երբ Երևան ջրի ընկերությունը 11 թվականից որևէ վարկային միջոց չունի, սեփական սակավից ստացող միջոցներով է գոյատևում, և ոչ միայն գոյատևում է, այլև գերակատարում է ներդրումային պարտականությունը, և մտնում է Հայաստան 50 խոշոր հար վճարողների ցուցակում, այսինքն եթե քաղաքացին պետք է կոնկրետ ջուր ստանալ, ապա մենք այս տարիներին ոչ միայն ջուր ենք տվել, այլև առողջացրել ենք մեր
ջրմուղի համակարգը, մենք կարողացել ենք հասնել, որ մենք երբես ենք բաղում, երբ ներդրումներ ենք առնում, երբ պետությունից որը միջոց չստանդալով, տարեկան մոտ 2.5 միլիարդ դրամի հարկեր են ուզում պետությանը։ Սա կապված աուդիտի արդյունքների հետ։ Ամեն դեպքում ուզում ասեմ, մենք հրապարակ կարող ենք աշխատում եւ նրանք ովքեր մեր աշխատում են, տեսնում են, որ ի վերջո մեր արդյունքները գոյացուցիչ են։ Ես օրինակ կարող եմ ասել, դա 5-6 տարի առաջ այսպես եթե մենք սրանում այսօր հավաքվեն 5-6 տարի առաջ, պատասխանում ձեզ այստեղ լայգողներ պակաս չես դասի։ Այնքան խնդիրներ կան դրամատակարման բողոքներ։ Այսօր մի կոմենտի արդ ուրախ եմ, որ ուշադրությունը կարծես թե մամուլի քչացել է, դա վկայել օրինակ լավ ճաշակում։ Հրատապ չէ, այլ ջուր խնդիր չի։ Բայց մյուս կողմից իհարկե մենք ուզենանք ավելի մարդաշարքներ, որտեղ ասելու բան մենք ունենք, որտեղ դրականը նույնպես ինֆորմացիա է, պարտադիր չի մենք բացական ուրակի դրոնալ։ Իվերջո ով է այս ամենի շարում։ Մեզ սպառողը, մենք բոլորս ենք սպառողը, մեր համակարգն է։ Եվ մենք մտնելով վերջի եզրափակիչ տարի, սա արդեն մեր պետության գործնեության 10-րդ տարին է, պետք է ասեմ, որ բավական շարունակում ենք առաջադիմությունը, ներդրումներն են շարունակում, դիտումներն են շարունակում եւ դրամատակարումն են բարելավում։ Հուսով ենք, որ այս 10-րդ տարին նույնպես մեզ համար կլինի եզրափակիչ հարվածային տարի։ Եվ մի բան էլ ասեմ սրա հետ կապված, որ եթե մենք 10 տարի առաջ, 9 տարի առաջ սկսեցինք մեր գործնեությունը տարքս 172.8% դրամսակալով, մենք որոնարդի դիմաց, ապա մենք ավարտում ենք 172.2% սակագնով, այսինքն շուրջ 2.5 դրամ սակագնով, սակագինը դրամով մեր նվազում է բացարձակ արտահայտության, չնայած դա այն հանգամանքին, որ գիտեք էլեկտրոէներգիա գինը այս տարիներին 65%-ով ավելացել է, մենք էլ ջրամատակարումն ենք բարելավել, մեծ ծախսեր ենք արել ինֆլյացիան, սղաճը տարեկան 3-4-5% միջև կազմել ես բոլոր ազգում են, սակագնի վրա միևնույնը, մենք ոչ միայն կարողացել ենք հավատարի մնալ մեր պարտավորություններին, բարձրակալության պայմաններով ստանձնած, այլև կարողացել ենք, ինչպես տեսնում եք, առաջադիմություն ապրել։ Ինչ վերաբերում է ապագա ծրարին, գուցե դեպքում բան Սահակյան ասի, որտեղ ապագան նույնպես մեր երևանցիներին է։ Եվ մի հարցեր, գրի ջրի սակագնի քանդակման հետ կապված, արդյոք վերանայվում է, թե ուրեմն ասեմ, եթե դառնա, մենք սակագինը գործող բարձակալության պայմանների հիման վրա պարտավոր ենք ուղղակի ասեմ բարձրացնել անցատարի դեր։ Մենք հայտ ներկայացինք մոտ 7.5 դրամի, որը ասում ասում դա ցանկության խնդիր չի, այլ դա քաղաքականություն է, դա որի արդյունքում հավաքագրված գումարն է, մենք պետք է դնենք ներդրման համակարգի մեջ։ Այսինքն եթե մենք սակագինը չբարձրացնենք, ուրեմն վտանգենք ներդրման ծրագրերը, դա պարտադիր է։ Բայց հաշվի առնելով սոցիալական վիճակը մեր հասարակությունը, մենք համաձայնվեցինք մեկ տարով հետաձգել այդ բարձրացումը։ Բայց այս տարի եթե կա, մենք ոչ միայն դրանից հրաժարվեցինք, անգամ այս տարվա համար նախատեսված ցակագինի բարձրացումից հրաժարվեցինք, հաստորեն 2 տարի Երևան ջուրը, ունենալով հնարավորություն եւ նույնիսկ պարտավորություն ցակագինը վերանայել դեպի բարձրացում, մենք հրաժարվեցինք այդ քաղաքականությունից։ Բայց նորից ընդունենք մի տարվա մեջ, մենք այս տարվա մեջ մենք ուժեղվենք դրանից մոտ 400 միլիոն դրամ։ Բայց մեր ֆինանսական դրությունը այսօր այնքան առողջ է, այս դրամարը ես ասում սա, որ մենք կարող ենք մեզ նման շտեղություն թույլ տալ։ Եվ մենք հայտարարության մեջ մամուլի դրատամիջոցներն ուղղված մենք ասենք, թող հասարակություն դա ընկալի որպես մեր շնորհակալության նշան, մեր հասարակությանը, մեր բաղադրիչների, ովքեր այս տարիներին մեր հետ են եղել, կանոնավոր տեղադրել են ջրաչափեր, պայմանագրեր են կնքել, ես սկսել եմ այս բախտ գումարել։ Մենք համագործակցում ենք, որտեղ ջրամատակարումը, դա ինչպես ասում են, երկու ոմանի շարժումով փողոց է։ Մենք պետք է հասարակությանը տանք, հասարակությունը պետք է մեզ տա, որ համատեղ կարողանա առաջ գնալ։ Եվ եթե մենք այսօր առաջ չենք գնացել դրանում, կանալ հասարակության իհարկե ճնշող մեծամասնության մասն է խոսքը, նրա շատ պարտաճանալ դիրքորոշումը, իրավական գրագիտությունը, բնականաբար մենք կարողացանք հնարավորինս ժեստ անել, ժեստ ուղղությամբ ինչ ասեմ, այդ երկու կես դրամով, որ մենք ուրեմն մարդիկ ստանան, ուրեմն մնան նույն նպատակի վրա, այսինքն որևէ փոփոխություն չի լինի, բայց դուք չի են դուժի մեր բաժանորդը, որտեղ մենք նորից եմ ասում, մեր պարտական գործությունները ներդրում ենք դիալոգի կատարմանը։ Հարցեր։ Դուք ասել եք ապագա ծրագրերի մասին պարոն Սահակյան ասի մեջ, որտեղ այս 10-րդ տարին ենք եւ մենք կյանք շարունակելու անկախ մեր պայմանագրից, դաշնակցել ոչ այս ծրագրերը իրականացնում շատ որոնք ապագայում նույն ժամանակակարման բարելավման դերում։ Դե մենք երբ խնդիրն է քաղաքին դիարժի 24 ժամը ժամանակակարման ապահովումը։
տեխնիկան առումով ես ձեզ ասեմ, որ շատ ավելի բարդ է 12 ժամից 17 ժամի սահմանը հասնելը, քան 14 ժամից 24 ժամի սահմանը, որովհետև գիշերային ժամին հիմնականում սպառում պակասում է քաղաքում, այսինքն այդ դիֆիցիտը լրացնելը բավականին հեշտ է, այսինքն որոշակի աշխատանքներ անելուց հետո իրականում դասնում ենք այդ սահմանին. Հիմա մեր նպատակն է քաղաքի 24 ժամյա անխափան ջրամատակարարում ապահովելն է, որի մենք գնում ենք շատ հստակ քայլերով։ Ինչպես գիտենք, մեր ժողովրդներին զարգացնելու համար շրջակա նաև հեռախոսազանգեր են ստանում Թարանչի անջատումների ժամանակ, եւ նշվում է կոնկրետ ժամ, կամ չգիտեմ, այս դեպքում լինում է, որ լինում է դեպքեր, երբ կամ չի լինում անջատումների ուրախանի է, կամ լինում է ավելի երկար ժամանակով։ Ինչի՞ ցուցակում այս խնդիրը, ինչի՞ չէ կարողանում նախապես իմանալ այդ մանրահատվածը։ Ընդհանրապես 94.5% մենք կարողանում ենք ապահովել այդ խնդիրը, այսինքն մեր այդ առած ջրանջատման ժամերը համապատասխանում են, բայց երբեմն լինում են դեպքեր, մեր կատի ցանցը բավականին դժվար է շահագործել, տեխնիկապես առատացած երեք, որ շատ դժվար է շահագործել, որովհետև մենք խողովակներ ունենք 1912 թվականին կառուցված, այսինքն այդ խողովակների առկայության պայմաններում հեշտ չի աշխատանքները պլանավորել հստակ այնքան, որ մենք ուզում ենք։ Մենք անվազագույնն ենք ուզում հասցնել ջրանջատումները, ստեղծում խողակաձև ցանց, որը թույլ է տալիս, որ վթարների դեպքում, հիմա այդ աշխատանքները գնում են, վթարների դեպքում շատ ավելի փոքր հատվածներ դիտարկվում։ Հիմա այդ աշխատանքները ընթանում են, կամաց-կամաց մենք կհասնենք այդ 94%-ից ավել այդ սահմանը կհասնենք, գործկով դա իրատեսական է, դա թերապես կարողացած է զուտ ցանցում ծերտիկական, որովհետև մեր ցանցը 9 տարի առաջ որ սկսեցինք շահագործել, մենք ունենք դեպուս քարտեզներ, քարտեզներ գույցում ունենք, այսինքն զուտ ամբողջ ցանցը գտնվում է շահագործող ինչ-որ ինժիների գլխում, մենք ստեղծել ենք քարտեզագրում ենք այդ քարտեզներ ենք ստեղծել ենք հիդրավիկական հանգույցներ, որոնց միջոցով ավելի հեշտ կարողանան կառավարել ցանցը։ Աշխատանքները ընթանում են բավականաչափ երեք, որ մենք հասնենք այդ սահմանին։ Իսկ ինչ վերաբերում է ջրանջատումներին, լինում են եղանակային պայմաններ, օրինակ անձնական եղանակներ, որը դու պլանավորում ես ջրանջատում իրականացնել, այդ խոշոր աշխատանքը իրականացնել, սակայն եղանակային պայմաններից կամ ինչ պայմաններից երբեմն շատ քիչ հասել կազմում, դա երբեմն չի հաջողվում այդ հիմնականում եղանակային պայմաններն են։ Ոչ հիմնականում եղանակային պայմաններն են, որ երկու օր առաջ այդ տարվա ջրանջատումը չի իրականացվում։ Եթե կարելի մի բան ասել, պատասխանեմ, ուրեմն դուք տեսնում եք մեր քաղաքը շատ կտրտված վերև ունի։ Եթե չեմ սխալվում, մոտ 300 մետր տարբերություն կա Երևանի 500 մետր տարբերություն բաների վրա, հյուսիսի եւ հարավի միջեւ։ Քաղաքի մեջ է ինքնին շատ կտրված է, շենք կա կանգնած բարձունքի վրա, շենքը գտնում է ավելի ստորին հատվածում։ Ցանցը այդպեսին է, այն որ գտնում է ստորին հատվածում, շայական վիճակում ինչի, որտեղ խողովակները, որոնք ողում են դեպի ջրատար, դեպի շենքերը, նմիշտ է լինում։ Եվ եթե մենք հայտարարում ենք ջրազրկում, մենք մեր աշխատանքանում ենք տարածքի համար են մենք հայտարարում ջրազրկում, բայց ոչ շինքի համար։ Այն շինքեր, որքեր դիտում են ստորին հատվածում, նրանց մենք միշտ ունենում են ջուր, եւ պատահում է այնպես, մենք աշխատանքներն ավարտում ենք, ջուրը միացնում ենք, նրանք դեռ են խողովակում ջուր ունեն, որոնք կարան օգտագործեն։ Իսկ այն ավելի բարձր հատվածներ կանգնած բարձրակ շինքեր, բնականաբար ավելի արագ են ջրազրկվում, բնականաբար այդտեղ չի աշխատում ջուր, եւ բան մենք չենք կարող չհայտարարել, որ գիտեք այս ժամից այս ժամ ջուր չեք ունեն, որտեղ դա է սխալը։ Որիշը որ ավելի երբ մարդու կորախանում են լինում դժգոհ են ասում, գիտեք մենք ջուր ավակեցինք, ինչի ջուր ավակեցինք, եթե ջուր չեք գտել։ Այդ դեպքում ուրախալի է։ Դե գիտեք ինչ կա, մի քոմիտե են գողքում են ասում, ասեն երկու գիլ ջուր եմ ավակել, հիմա ի՞նչ անեմ։ Դե չեմ կարծում, սա այն անխուսափելի դինն է, որ մենք բոլորս պետք է վճարենք այսպիսի ցանցի համար։ Իշխանը դուք այսօր իդեալական կառավարել, քանի որ ցանցը իդեալական չի, եւ հնարավորս հնարավոր չանել, իդեալական այն է, որ վթար չլինի։ Կամ մենք ունենանք ալտերնատիվ ջրամատակարարման հնարավորություն ձեզ, որ որտեղ է վթարվել, մենք ձեզ ուրիշ տեղ կանչ հայտարենք, եւ դուք չիմանաք, միշտ ջուր ստանաք ցավոք, մենք դեռ ես հեռու դրանից։ Ինչ
հիմնականները ինչպես նշեցի քարտանոց դասի ծուցողի բան խորհրդակներ կան, այլ շատ կապված են խորհրդական ցանցի հետ։ Դե հիմնականում ինչ-որ վթարների արժանապատվության պատճառները շատ են։ Ցանցի ոչ միայն կարողանում դառնալ արժանապատվության պատճառներ, ժամանակի մեջ էլ խնդիրներ ունենք, այսինքն ցանցում ունենք բարձր ճնշումներ, արժեքային ճնշումներ։ Հիմա այդ խնդիրը չունենք, մենք կարգում տեղադրած ունենք մոտ 240 ճնշման կարգավիճներ։ Դրանք նոր տեխնոլոգիաները, որը Երևան քաղաքում արդեն կիրառված են, այդ 240 ճնշման կարգավիճների միջոցով մենք կարող ենք Երևան քաղաքի արժեքային ճնշումները սահմանափակենք։ Ընդհանրապես ես ձեզ մի տիպ ասեմ, էլի մեր համակարգում շաբաթական մոտավորապես 200-300 վթար են գրացնում։ Դա շատ մեծ տիպ է, համարում եմ Եվրոպայում ցուցանիշ կա 0506 վթար տարվա ընթացքում 1 կիլոմետրի համար։ Իսկ Երևան քաղաքում այդ վթարների տիպը կազմում մոտավորապես 6-6.5։ 1 կիլոմետրի համար 6-6.5 վթար են գրացնում տարվա ընթացքում։ Դա բավականին մեծ ցուցանիշ է, դա հենց ցանցի մաշվածելու պատճառով է, ցանցի տեխնիկական վիճակից է դա գալիս։ Բնականաբար մենք այդ արդյունքները հայտնաբերում ենք գործնական աշխատանքների արդյունքում, առավել վատ վիճակում գտնվող արդյունքները փոխանում ենք մեր բյուջեով, այդքան էլ, այսինքն կամաց-կամաց այս ցուցանիշը, ընդհանրապես այս ցուցանիշը շատ ավելի բարձր է 1 կիլոմետրի վրա վթարի, 10-15-ը ասում, հիմա մենք ասել ենք դրա կեսին։ Այսինքն խնդիրը այն է, որ մենք չենք կարող խուսափենք, այսպես ասեմ, վթարներից։ Ուրեմն խնդիրը արդ արձագանքելն է վթարների, հնարավորինս վերացնել այդ վրա հետևանքները։ Չէ, ես ցույց եմ տալու։ Ձեր քան արդյունքի վերջի մեջ մենք ունենք, այս արձագանքման հետ կապված մուրադը, որ ասեցի, ընդհանրապես պայմանագրում մենք 24 միջին մեր արձագանքման ժամանակակազմը դիտում 24 շաբաթ։ Մենք ձեր աուդիտը, որը դանակն կազմակերպությունը անկախ աուդիտը, 6.5 ժամ է արձանագրել 9-րդ պայմանագրային տարվա արձանագրման ժամը, այսինքն վթարի արձանագրման եւ վերահսկման տևողությունը կազմել է ընդամենը 6.5 ժամ եւ 200 մմ-ից մեծ խողովակների դեպքում, այսինքն առավել բարդ պայմանների դեպքում։ Ձեզ այս ուղղացա ուղղակի ձեր կան աուդիտի մեջ բերում եմ վերեմ, սիտեմ, այսինքն աուդիտի արձանագրության մեջ կա պարբերություն վերջում, ընդհանուր առմամբ կարելի ասել, որ 9-րդ պայմանագրային տարում ԵԺ-ի կողմից մատուցված ծառայության մակարդակը եղել է ավելի բարձր, քան երբևէ, եւ որ Երևան ջրամատական շահագործում հանդիսացել է ավելի կայուն եւ ուսալի, քան նախկինը։ Այսինքն մենք ասել ենք, որ ուսանիշի որոշ։ Ես միշտ եմ ունալ դեպքերում մեր լաբրատորիայում խնդրում եմ, հարցոսանյա Երևանի ջրամատակարման խնդիրները չհամատել կամ չվերել չմինասնել 10-ամյա, 9-ամյա Երևան ջրամատակարության արժե դրած խնդիրները, որտեղ այն մարդիկ, որ 16-ի համակարգն է ղեկավարում երկրում այդ ջրամատակարման ոլորտը, նրանք գիտեն, ինչքան գումարը պետք ներդնել այս համակարգում, որ նա դառնա այնպես, ինչպես Եվրոպայի։ Ունան գիտեն, որ կա այդ գումարը այսքանը, մենք ունենք այսքանը։ Եվ այս քանակով ինչ գործ կարանք անենք, մենք առավել ենք անում, քան հնարավոր անել այդ գումարը։ Դրան բարի մեզ ասում են, դուք ճիշտ եք, մենք չենք ասում, որ Երևանը չկա խնդիրներ, բայց դուք ասում եք կոնկրետ, ձեր ծրագրով, ձեր առածով, ձեր պարտավորությամբ, դուք ճիշտ եք, այս է խնդիրը։ Թե չէ խնդիրներ, ինչքան ասես համալրի կա խորհրդատվական կազմակերպությունների կողմից մի քանի անգամ ուսումնասիրել այդ, թե ինչքան գումարով Երևան քաղաքի ցանցը բերել, ասել են այն մակարդակին, մոտ 600 միլիոն դոլար փողը Երևան քաղաքի ցանցը։ Գումար չունեն, չեն ունենալու, ուրեմն կամաց-կամաց մենք դատապարտված ենք քայլ-առ-քայլ առաջ գնալու։ Սա է մեր ելելությունը, որտեղ ես մոտ վարձությամբ մեքենաներ չկան վերցած։ Ինչո՞ւ։ Վարձով մեքենաներ չկան, ամսական 6000 դրամ։ Ա, չէ, չէ։ Դա կարան են։ Մեր ես ես հավատացնում եմ այդ տեսակ մեքենա ընդհանրապես չունեմ, սա մակարսն է, որ շատ համեստին գաղտուն դա ես տարածա շրջանում ջրամատակար կազմակերպությունները աշխատում են վնասել փողը, այսինքն այդ խորհրդային պետք է։ Այդ չգուտ է, մենա բայժում այս օրևից է։ Դա պետքից դոտացիա է, օրևից է ջրամատակար կազմակերպություն, որը չաշխատի վնասել, այսինքն կան վարկային միջոցներ են կամ գոյատում են դոտացիաների պետության կողմից տրվող դոտացիաների աշխին։ Մեր կազմակերպությունը արդեն 2 տարի աշխատում է շահույթը։
Այսինքն մենք ասել ենք այն մակարդակին, մեր ծախսերը այնքան են կրճատել, մենակ 4-6 միլիարդ դրամի հոսանք ենք տարեկան կրճատել։ Այսինքն եթե դա չանես, իհարկե մենք ունենանք ոչ շահութաբեր կազմակերպություն, իսկ ոչ շահութաբեր կազմակերպություն չի կարող վերցնի այս ուծը։ Որտեղ է սուրվախը դիմնենց չեն լուծում, համակարգ դարձանա։ Մենք ֆրանսիացին կգա, վաղ իտալացի կգա, կամ ոչ մեկ չի գա։ Մեզ պետք է մեր մայրաքաղաքի ցանցը, որ անեն առողջ։ Մենք էլ առողջացնում ենք։ Ուրեմն ասում ասում ենք ինքան արդեն պետության տալով 50 խոշոր արտադրություններ ցուցակում ենք։ Մեր աշխենը պահում ենք համակարգը։ Ոչ մեկի ոչինչ չեն գոզը մնակաջերմողը դրա վճարը ստանդարտացնում։ Մենք ստացել ենք վերջնական 2006-ին։ Հայրայսով մենք ոչինչ չենք գրում։ Մենք ինքնավար դարիչան 2 միլիարդ դրամ դոտացիա ինչ պետությունը ստացել։ Այսինքն բյուջեը ծամանված էր, որ Երևան ջրում վնասը 2 միլիարդ դրամ դոտացիա տա, որպեսզի գոյատևի։ Բացի այդ, առաջի վարկային ծրագրի ժամանակ ես ձեզ մի տիպ ասեմ, մոտավորապես 4 միլիոն դոլար թող է, ես որ 2006-ի 2000-ական թվականին 4